Արամուսում ամուսիններին սպանած անձը եւս երկու հոգու հրազենի գործադրմամբ սպանել է։ Այս մասին հայտնում է Shamshyan.com-ը։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրողը, դեպքը տեղի ունեցել երկրորդ անգամ Կոտայքի մարզի Զովաշեն գյուղի Դաշտամիջյան ճանապարհին։ Կրակոցներ է արձակել Կոտայքի մարզի Զովունի բնակավայրում հաշվառված 46-ամյա Վահե Մարտիրոսյանի եւ Երևանում հաշվառված 44-ամյա Մարինե Հայրապետյանի ուղղությամբ։ Վերջիններս տեղում մահացել են։ Ինչպես ավելի վաղ հայտնել էին, հայտնաբերվել ու վնասազերծվել է Արամուս գյուղում ամուսիններին սպանելու մեջ ենթադրյալ կասկածվողը։ Ըստ նախնական տեղեկությունների, սպանության կասկածանքով հայտնաբերված ու ձերբակալված կասկածյալը առավոտյան ինչ-որ հարցերի շուրջ վիճաբանություն է ունեցել ամուսինների հետ, ովքեր նրա հարևաններն էին։ Այնուհետև իմացել է, որ ամուսինները տնից դուրս են եկել եւ գնացել են Արամուս գյուղի դաշտ գազար հավաքելու։ Հրազենով զինված մոտեցել է նրանց եւ կատարել հանցագործությունը, ապա դիմել փախուստի։ Կասկածյալը Կոտայքի մարզի բնակիչ 61-ամյա տղամարդ է, ով իր զոհերի վրա կրակել է իր անվամբ գրանցված որսորդական հրացանից։